Այս մարդու պատմությունը հաստատ չեք լսել։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացած էր ԱՄՆ-ում տեղի ունեցող ահաբեկչական ակտերի վրա։ Պաշտոնական տվյալներով Նյու Յորքում սեպտեմբերի 11-ին զոհվել է 2749, Փենսիլվանիայում 44, Վաշինգտոնում 189 մարդ։ Համաշխարհային առևտրի կենտրոնի զույգ աշտարակներում գտնվող մարդկանց վերջին հեռախոսազանգերը, առևանգված ինքնաթիռներում գտնվող մարդկանց պատմությունները, հրշեջները, որոնք անձնվիրաբար փորձել են փրկել մարդկանց կյանքերը եւ հետ չեն վերադարձել, հավերժ կմնան մարդկանց հիշողություններում։ Sean, it's me. I just wanted to let you know I love you and I'm stuck in this building in New York. Այսօր ձեզ կպատմեմ մի մարդու պատմություն, ով այդ ողբերգական օրը փորձել է փրկվել արտաքին պատերին հենված ցած իջնելով։ Առավոտյան մոտավորապես 8:46-ին ամբողջ քաղաքը ցնցեց ուժգին պայթյունը։ Հյուսիսային աշտարակը բռնկվեց, շենքի վրա մեծ անցք առաջացավ։ Ոչ ոք չէր հասկանում, թե իրականում ինչ է կատարվել։ Շատերն են լսել ուժգին պայթյունի ձայնը, սակայն որևէ մեկը չէր կռահում, թե հյուսիսային աշտարակը ինչու է հրդեհվել։ Երբ բոլորը ականատես եղան երկրորդ աշտարակի հարվածին, արդեն պարզ էր, որ գործ չունեն դժբախտ պատահարի կամ տարերային աղետի հետ։ Ամերիկան հարձակման տակ էր, քաղաքը սարսափած։ Հազարավոր հրշեջներ եւ ոստիկաններ շտապեցին դեպքի վայր, որպեսզի կարողանան հնարավորինս շատ կյանքեր փրկել։ Տեղի ունեցողը լուսաբանվում էր ուղիղ եթերով։ Մարդիկ հնարավորության սահմաններում հավաքվել էին պատուհանների մոտ, քանի որ խտացող ծուխը դժվարացնում էր շնչելը, իսկ մոլեգնող կրակը ել ավելի էր մոտենում եւ դժվարացնում իրավիճակը։ Ահաբեկչության զոհերը կպել էին լուսամուտներին եւ ստիպված էին տանջալից որոշումներ կայացնել։ Նրանք կամ կարող էին մնալ այրվող սենյակներում եւ ողջակիզվել, կամ լուսամուտից ցած նետվել, ինչը նույնպես երաշխավորված մահ էր ենթադրում։ Ցավոք շատերը ընտրեցին երկրորդ տարբերակը։ 200-ից ավելի մարդ նախընտրեց ցատկել, հավատալով, որ դա պակաս սարսափելի վախճան է, քան ողջակիզումը։ Շատերը սփռոցը օգտագործում էին որպես պարաշուտ եւ ցատկում, սակայն անկման ուժը ամբողջությամբ պատառոտում էր ինքնաշեն պարաշուտը։ Մարդիկ կային փորձում էին պարանների միջոցով իջնել, սակայն պարաններն էլ չէին դիմանում եւ պոկվում էին։ Հյուսիսային աշտարակում մի տղամարդ այդ ծանր իրավիճակում ուշադրություն գրավեց իր հնարամտությամբ։ Ականատեսների վկայությամբ մի տղամարդ օգտագործել է շենքի հեծանները եւ փորձել զգուշությամբ ցած իջնել, փրկվելով կրակից։ Մի կողմից նա ամբողջությամբ հպվել էր իրանով եւ ձեռքերով, իսկ մյուս կողմից ոտքերով։ Այդ պահին դա թվում էր լավագույն մարտավարությունը եւ նա զգուշությամբ իջնում էր, փորձելով փրկվել վերևի դժոխքից։ Ահա թե ինչ պատկեր ուներ այդ տեսարանը։ Մարդիկ իրենց աչքերին պարզապես չէին հավատում։ Տղամարդը կարողացել էր 94-րդ հարկից մի քանի հարկ արդեն իջնել։ Այդ պահին դա թվում էր հուսահատ քայլ, բայց տղամարդուն ուրիշ ինչ ելք էր մնում։ 417 մետր բարձրություն ունեցող աշտարակից այդ կերպիչները թվում էր անհնարին։ Տղամարդու մարմնի ծանրաբեռնվածությունը կարող էր հանգեցնել ուժասպառության։ Տղամարդու համար հենարաններ էին հանդիսանում շենքի հեծանները եւ պատուհանի երկայնքով դժվար տեսանելի ելուստները։ Ահա այն պատկերը, որի վրա հնարավոր է տեսնել հեծանների մասշտաբները եւ տղամարդու մարմնի հարաբերակցությունը։ Այն հնարավորություն է տալիս պատկերացնել, թե որքան տարածություն է եղել տղամարդու շուրջ եւ որքան քիչ հենման կետեր։ Եթե տղամարդուն հաջողվեր նման մեծ տարածություն անցնել, ապա առջևում շատ ավելի մեծ խոչընդոտներ էին սպասվում։ Եթե ուշադրություն դարձնեք աշտարակի վրայով անցնող գծերին, ապա կտեսնեք, որ շինության ներքևի հատվածներում դիզայնը այլ է եւ այդ կերպ մարդու համար իջնելը դառնում է անհնարին։ Ներքևի հարկերում սյունները այնքան նեղ էին դառնում, որ մարդու համար իջնելը դառնում էր անհնարին։ Ներքևում գտնվում էին տեխնիկական հարկերը, որտեղ բացակայում էին լուսամուտները։ Ներքևի հատվածում հեծանների հեռավորությունը ընդամենը 25 սանտիմետր էր։ Տղամարդու նպատակը ամենայն հավանականությամբ ստորին հարկերը հասնելն էր եւ լուսամուտների միջոցով նորից ներս մտնելը, որտեղ կրակը դեռ չէր հասել։ Այնուամենայնիվ այստեղ խնդիրները չէին ավարտվելու, քանի որ աշտարակի բոլոր պատուհանները պատրաստված են կարծր ապակուց եւ նախատեսված են դիմանալու ուժգին քամիների եւ ծանրաբեռնվածությունների։
Նման ապակիները կոտրելը առանց հատուկ գործիքների պրակտիկորեն անհնար էր։ Տղամարդու հույսը կարող էր լինել ստորին հարկերում այնպիսի լուսամուտներ, որոնք արդեն իսկ կոտրված էին։ Այս լուսանկարում կարող եք տեսնել, որ տղամարդու ձախ հատվածում կոտրված լուսամուտ կա, սակայն նրա տեսադաշտը սահմանափակ էր հեծանների պատճառով։ Եթե անգամ տղամարդը նկատեր կոտրված լուսամուտը, այդ հեծանների արանքով մյուս կողմը սողոսկելը գրեթե անհնարին կլիներ։ Ականատեսները տեսանկարահանում էին տեղի ունեցող անհնարինը։ Տղամարդը արդեն կարողացել էր իջնել 20 հարկ ամուր բռնվելով շենքից, սակայն տեղի ունեցավ սարսափելին։ Հարավային աշտարակը սկսեց ցնցվել եւ փլուզվել, օդ հանելով բեկորների եւ փոշու մի մեծ ամպ։ Երբ փոշին նստեց, տղամարդը այլևս չէր երևում։ Այդ տղամարդու ճակատագիրն անհայտ մնաց։ Ականատեսները պատմում են, որ հարավային աշտարակի փլուզման ժամանակ ուժգին ցնցվեց նաև հյուսիսային աշտարակը։ Ցնցման ուժը կարող էր պատճառ դառնալ, որ տղամարդը կորցներ հենման կետերը։ Տեղեկություններ կային, որ էլի մարդիկ էին գտնվել, ովքեր փորձել էին այդ կերպ փրկվել, սակայն որևէ մեկը ողջ չի մնացել։ Երկար ժամանակ որևէ մեկը չգիտեր, թե ով էր այդ տղամարդը, սակայն ուսումնասիրությունները վարկած են առաջ քաշել, որ այդ տղամարդու կողմից օգտագործված տեխնիկան հայտնի է լեռնագնացների մոտ որպես ծխնելույզի մագրցման տեխնիկա։ Հյուսիսային աշտարակի զոհերի թվում էր Բենետ Ռայզմանը, ով հայտնի էր եռանդուն լեռնագնաց լինելով։ Ամենայն հավանականությամբ նման տեխնիկայով իջնողը հենց Բենետն է եղել։ Ապշեցուցիչներն է, որ տղամարդը այդպես կարողացել էր իջնել 20 հարկ, եւ նրա ընկնելուն նպաստեց մյուս աշտարակի փլուզումը, ոչ թե իր կիրառած տեխնիկան։ Նա կարող էր լինել այն միակ մարդը, ով կպատմեր, թե ինչ է տեղի ունեցել աշտարակի վերին հատվածներում, քանի որ այդտեղից որևէ այլ մեկը ողջ դուրս չի եկել։ Այս պատմությունը ցույց է տալիս, թե մարդը ուր կարող է հասնել գոյատևման, ողջ մնալու եւ ընտանիքին նորից տեսնելու համար։ Smoke and he just wanted you to know that I love you always.